Ռուստամյանի խոսքից ես հասկացա, որ մենք, պարոն Ռուստամյան, եթե սխալվել եմ, ինձ ուղեք, էլի, որ մենք 29743-ի վերաբերյալ վեճ չունենք։ Ես ձեր խոսքից այդպես հասկացա։ Ճիշտ եմ։ Մենք դուք բոլորս, ես նման բան եմ հասկացել։ Ես 26-ի կողնակարող։ Ինչ 26-ի։ 1926-ի։ Լավ։ Հաճտես դրան։ Դե համալ հացրեցի, ասի ուղեք ինձ։ Լավ, եկեք ես շարունակեմ, էլի։ Ասեցիք, որ չէ, ասեցի, որ ուրեմն սխալ եմ հասկացել։ Ներողություն։ Լավ, ես հասկացա, որ քարտեզների հետ կապված։ Եկեք թույլ տաք տիկին Դավոյանը խոսի։ Պարոն, պարոն Արսենի։ Հարգելի գործընկերներ, լիստը այլ հունով ընդանում։ Ընդամենը մի բան հացրեցի, հասկացա, որ սխալ եմ հասկացել, վերջ։ Պարոն Արսենյան, ես ավարտեմ, էլի։ Լավ, ներողություն, որ սխալ եմ հասկացել, ուղղակի կոնտեքստից ես հասկացա, որ վեճ չկա, բայց վեճը կա, սահմանազատումը Տավուշից, հա, ես հասկացա, որ թվի հետ կապված մենք խնդիր ունենք, բայց չգիտես ինչի, վերջին 30 տարում, ես երբ որ դպրոց եմ գնացել, լավ, ես սովորել եմ, որ Հայաստանի Հանրապետության տարածքն այդքանն է, ինձ ոչ մեկ չի ասել, Հայաստանի Հանրապետության տարածքը, մենք այս տարի սովորում ենք 26 թվի քարտեզով, այն մյուս տարի 7-րդ դասում Հայաստանի քարտեզը, այս ինչ քարտեզով է, չի եղել տենց բան։ Եթե տարբեր տարիներ երևի դպրոց գնացած մարդիկ ենք, եթե սխալվում եմ ասեք, բայց վստահ չեմ սխալվում։ Հա, 29800 ենք ասել, հա, հա, այդքան ենք սովորել, մոտավոր ասել ենք 29800 քառակուսի կիլոմետր, սակայն, որևէ մեկը այլ քարտեզի մասին խոսք չի տարել։ Վերջացեք, պարոն Ռուստամյան, դեզ ձեզ չի խանգարում, էլի։ Վերջացել, պարոն Ռուստամյան։ Հա։ Անընդհատ, հա, լավ, անընդհատ, պարոն Խաչատրյան, խոսում եք կապիտուլացիայի մասին։ Անընդհատ խոսում եք կապիտուլացիայի մասին։ Տիկին Կարապետյանին էլ ասում եք, դե կապիտուլացիայի կոնկրետ օրինակը, սահմանումը բերեք, դրեք հասկանամ։ Կապիտուլացիայի ուղիղ, իդեալական, կատարյալ օրինակ 2023 թվականի Լեռնային Ղարաբաղի լուծարման փաստաթուղթը, դասագրքային օրինակ, ձեզ կարող եմ ասել, հանգիստ կարող եք մանրամասը կարդալ և հասկանալ, թե ինչա տեղի ունեցել։ Ես ձեր խոսքին չեմ անդրադառնում, հա, և ձեր խոսքին անդրադառնամ, լավ, ասում եք, հա, դե լավ, ասում եք, Շահավետ օգուտներ, փաստարկներ եւ այլ Ալիևը կհասնի Սյունիք, միջանցքը ուժով կբացի։ Այստեղ մի հատ շատ կարևոր բանա տեղի ունենում եւ ասում եք, երբ դուք ասում եք, Ալիևը միջանցքը ուժով կփորձի բացել։ Հա, եթե փորձի բացել, այստեղ ուրիշ խնդիրը, ուրիշ բանն է, Ալիևը, եթե փորձի։ Բա երկու տարիքի էիք ասում, Նիկոլ Փաշինյանը խոստացել է միջանցքը, տա հիմի պարզվում է, Ալիևը կփորձի ուժով բացել այդ միջանցքը։ Կարեք ինձ մի հատ ասեք, որ երկու տարի բոլորին, հանրությանը, ժողովրդին համոզում էիք, որ միջանցքը տալիս է։ Մեկ էլ մի պարզվում է, ասես, դուք ինձ մի ուղեք, հիմի պարզվում է, որ Ալիևը կարող է միջանցքը ուժով փորձի բացել։ Ա դե լավ է, էլի, ժողովուրդ։ Համեցեք տիկին Դավոյանը, 26 թիվը խոստանում եմ, հետո ինչ-որ մի առիթ։ 26 թիվը, հա, ես կավարտեմ, իրականում, անկեղծ եմ ասում, իրականում շատ ասելու բան չկա, որովհետև փակ քննարկման ժամանակ ամեն ինչը քննարկվել է, և ուղղակի բերել նույն բանը, ես ներկա չեմ եղել, ես իմ ընկերներին հացրել եմ, իրենց հետ քննարկել ենք, որպիսի չասեք, որ ներկա չես եղել, ընդհանրապես բերել նորից, քննարկել, նորից դրել քվյարկության, ինչի համար, կարող եք ինձ ասել, որ այն ինչ, որ փագնիստի ժամանակ քննարկվել է, բերեք էստեղ կիսատ պրատ պատմեք, եկել են կոնկրետ ոլորտի պատասխանատուները, եկել է Մհեր Գրիգորյանը, Արադ Միրզոյանը, խոսել եք, քննարկել եք, ես ուզում եմ հասկանալ հստակ, այսօր այս հարցը հանրաժողովում քննարկելու իմաստը, կարող եք բացատրել, ինչ ա փոխվում այս հարցը հրապարակային կիսատ պրատ քննարկելուց, երբ դուք այն փակ նիստի ժամանակ ամբողջովին քննարկել եք։ Անկեղծ ինձ այդ հարցը հետաքրքիր է։ Ես չեմ հասկանում, պարոն Խաչատրյան, ես կխնդրեմ դուք բացատրեք, որովհետև ես այն քննարկմանը ներկա չեմ եղել և կուզենայի իմանալ, թե դուք այսօր ինչ հարցերի պատասխաններ ստացաք,
որ այն օրը պատասխանները չեք ստացել։ Պարոն Մանուկյան ականների պայթեցման է դիրքային փոփոխությունների հետ կապված, ասեմ, որ դիրքային փոփոխություններ չի եղել ականների պայթեցման հետ կապված։ Ասում եմ, պարոն Մանուկյան, ուզում եմ ասել, դա ձեր վելույթությունն է, փաստացի ինչ որ տեղի է ունեցել ձեր վելույթության արդյունքում, այն չի, ինչ որ իրականում տեղի է ունեցել, կամ եթե լա Բագրատցել Փազանն ասել, չգիտեմ, եթե ինչ որ դուք տենց մի հատ ալտերնատիվ մամլո բան ունեք, պատասխանատու ունեք բնայում, ասեք իմանանք, տենց չի էլի դե։ Հա, բայց այդ ականների պայթեցման մասին պաշտոնական հաղորդագրություն է տվել։ Դե, պետքա դուք ձեր ականջով պայթյունը, որ դուք պարոն Մանուկյան, պարոն Մանուկյան, որ դուք պայթյունը ձեր ականջով լսում եք, ինչ եք դրանից եզրակացնում, եզրակաց, պայթյունի ձայնից չի կարելի բանտը եզրակացնել։